Շնորհակալ եմ, հարգելի տիկին նախարար, պարոն մարզպետ, համայնքի հարգելի ղեկավար, տիկին Գասպարյան, տիկին տնօրեն, հարգելի ներկաներ, նախ ուրախ եմ եւ ողջունում եմ եւ շնորհակալ եմ հրավերի համար։ Ճիշտն ասած, էլեկտրոնային փոստով այդ նամակը որ ստացա, շատ զարմացա, որովհետեւ նամակն այն մասին էր, որ գրադարանում առաջարկվում է քննարկել իմ գիրքը երկրի հակառակ կողմը, եւ իհարկե դա չէր ամենահետաքրքիր եւ գրավիչը, այլ այն, որ առաջարկվում էր գիրքը քննարկել մարդկանց շրջանում, ովքեր կարդացել են այն, եւ ճիշտն ասած, այդ առաջարկը շատ գայթակղիչ էր։ Ընդհանրապես կարծում եմ վերջին շրջանում էլ, թերևս կապված էր նաև ուղիղ կամ անուղղակի Աննայի նախաձեռնության հետ գիրք կարդալը այդպես քաջալերելու։ Ես ընդհանրապես, գիտեք, տենց բան կա, ընկալում կա, որ գիրք կարդալը սոցիալական ցանցերի, ինտերնետի դարում ինքը անկում կապրի, բայց գիտեք, կարծում եմ, որ ընդհակառակը, ես կարծում եմ, որ մենք բոլորս որոշակի կախվածության աստիճան ենք զգում սոցիալական ցանցերից, եւ մի X պահի գալիս է զարգանում է ցանկությունը այդ, նու, կախվածություն, կապվածություն հաղթահարել դա, որովհետեւ մենք զգում ենք, որ մեր իրական կյանքից շատ ներթափանցում ենք կամ մեզ ներքաշում է վիրտուալ կյանքը, եւ գիրք ընթերցելը, գիրքը գրքի հետ առնչվելը թերևս այն ձևերից մեկն է, որը մեզ օգնում է, գիտեք ինչ, մի հատ սենց բան էլ կա, խնդիր էլ կա, եւ իմիջիայլոց իմ կարծիքով նաեւ կապված հեռուստատեսության բովանդակության որակի հետ, այդ զգացողությունները հատկապես ոչ աշխատանքային օրերում մեկ-մեկ էլ լինում է, որ օրը անցնում է, մեկ էլ զգում ես, որ ինչ-որ հեռուստացույցի ալիք էիր փոխում ամբողջ օրը, սոցիալական ցանց էիր տենց բան անում, ես ասում եմ թզբեխ է, դա նոր թզբեխն է, էլի։ Եվ վերջում ասում ես, «Էս ինչի վրա անցկացրի օրս»։ Ինչ որ դատարկության զգացողություն է երբեմն լինում, եւ գիրք կարդալը այն ձևերից մեկն է, որ այդ դատարկության զգացողությունը կարող է լցնի։ Նախ ես ուզում եմ հավատալ, որ իսկապես այստեղ ներկաները կարդացել են գիրքը, եւ հետեւաբար ես այստեղ եմ այս գիրքը քննարկելու եւ իր մասին խոսելու համար, եւ ընդհանրապես ցանկացած գիրք եւ ցանկացած ստեղծագործություն, կարծում եմ, շատ կարեւոր է ամբողջական ընկալելու համար իր համատեքստը եւ իր պատմությունը եւ իր նախապատմությունը իմանալ։ Ես այս գիրքը, իհարկե, հրատարակվել է 2018 թվականի հեղափոխությունից հետո, բայց բովանդակությունը հրապարակվել է 2008 թվականին Հայկական ժամանակ թերթում, եւ ես երկրի հակառակ կողմը սկզբից մինչեւ վերջ գրել եմ ընդհատակում, երբ որ ես 2008 թվականի իրադարձություններից հետո գտնվել եմ հետախուզման մեջ եւ գրել եմ Սիմիդյանների տանը, որտեղ ես պատսպարված եմ եղել 2008 թվականի մարտի վերջերից մինչև 2009 թվականի փետրվարը։ Ընդ որում, այն ինչ որ այստեղ գրված է, դա ամբողջական ըմբռնելու եւ պատճառահետևանքային կապերը հասկանալու համար այս պատմությունը շատ կարեւոր է։ Շատ կարեւոր է նաեւ, թե ես ինչու եւ ինչպես էի հայտնվել այնտեղ եւ ինչու որոշեցի, որ այն ինչ որ այստեղ գրված է, պետք է գրվի։ 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների մասին բոլորդ գիտեք, ես հրապարակում էի եւ այնպես ստացվեց, որ վերջում արդեն մի խմբով փոքր 7-8 հոգանոց խմբով, միջալուց հիմա չեմ էլ հիշում կոնկրետ ովքեր էին այդ խմբում, հա, եւ արդեն պարզ էր, որ մենք պետք է հրապարակից հեռանանք, բայց մենք գիտենք նաև, որ հրապարակը ամբողջը իրավապահ մարմինների, Միասնիկյանի արձանի մոտից էր, ամբողջությամբ շրջափակված է ուժերով եւ բնականաբար ուզում էինք այնպես դուրս գայինք, որ չձերբակալվեինք, որովհետեւ այդ ժամանակ արդեն բնականաբար գիտեինք, որ տենց խնդիր կա, եւ այդ խմբով մենք դուրս եկանք այդտեղից։ Ես հետո ես ընդհանրապես, երբ որ ուզում էի հասկանալ, լավ ոնց եղավ, որ ես կարեցա, մենք կարողացանք դուրս գալ եւ ես մասնավորապես, որովհետեւ ես ինչքան հասկանում եմ, չեմ էլ ճշտե հետագայում, ճիշտն ասած, մասնավորապես այդ մեր խմբից մենակ ես եմ կամ ենթադրում եմ մենակ ես եմ, որ այդտեղ այդ տարածքում չեմ ձերբակալվել։ Ես հետո հասկացա, որ երկու հանգամանք կա, որ շատ էական ազդեցություն ա ունեցել։ Առաջինը, երբ որ 90-ականների սկզբին ես որպես լրագրող աշխատում էի, մասնավորապես Լրագիր թերթում, Դպրություն թերթում, Հայաստան թերթի թղթակցում էի, հետո Մոլորակ թերթում, խմբագրությունները տարբեր տեղեր էին, Անի հյուրանոցում էր, Մամուլի տանը, ԴՕՍԱФ-ի շենքում, Արշակունյաց պողոտայի վրա, հետո ուրիշ տեղեր էլ կար։ Այն ժամանակ, ես խոսում եմ 93-ից 97 թվականների մասին, Երևանում այն ժամանակ էլ տրանսպորտի խնդիր կար եւ բացի տրանսպորտից էլ նաեւ նենց չէր, որ շատ ռեգուլյար էին աշխատավարձ վճարում, եւ ես իմ լրագրողական գործունեության ընթացքում ես շատ բան էի անում, զբաղեցնում էի, ոտով էի քայլում, այսինքն ոտքով քայլելը շատ բան էր, շատ ընդունված էր, ոնց միայն ինձ համար։ Այսինքն ես նախընտրում էի, կամ ոչ միայն նախընտրում էի, տենց ավելի հարմար էր, որովհետեւ եթե տրանսպորտով փորձեի այդ ամեն ինչը, օրվա կեսը կգնար, եւ ես իմ աշխատանքը արած չէի լինի, եւ այդ շատ քայլելը անընդհատ կենտրոնով եւ կենտրոնում եւ կենտրոնի միջով։ Բնականաբար քայլում ես, ուզում ես հնարավորինս կարճ ճանապարհները գտնես, իսկ կարճ ճանապարհը միշտ չի, որ այն հայտնի ճանապարհներն է։ Սովորաբար անհայտ կածանները, շենքերի արանքով եւ այլն եւ այլն, այդ ավելի արդյունավետ է։ Եւ առաջինը այդ լրագրողական իմ գործունեության ընթացքում, եւ երկրորդն էլ արդեն քաղաքական գործունեության ընթացքում երթեր անել, կազմակերպել եւ երթով Երևանի կենտրոնում քայլել, շատ օգնեց, որպեսզի ես մոտավոր պատկերացում կազմեմ, թե այն պայմաններում, երբ որ շրջափակված է տարածքը, որտեղից կարելի է մտնել, ոնց կարելի է դուրս գալ, ուր կարելի է գնալ եւ այլն եւ այլն, եւ արդյունքում ընդհանրապես, բայց մեկ է դրանից զատ էլ, ես հայտնվեցի մի տարածքում, ընդհանրապես այս շատ հետաքրքիր պատմություն է, թե ոնց, որովհետեւ այնուամենայնիվ մեր խմբին ֆիքսեցին իրավապահ մարմինները եւ մեր հետևից եկան, բայց շատ հետաքրքիր էր, հիմա այդ տարածքում ամբողջը քանդած է, շինարարություն է գնում, բայց ես այդ տունը հետո նկարել եմ, ես այս վերջերս արխիվում տեսա այդ տունը, որի ճարտարապետությունը բան էր, էնպիսին էր, իհարկե զուտ ինտուիտիվ, այն գիտեք որտեղ Ֆիրդուսի թաղամասն է, որտեղ հիմա այդ տունը չկա, այս վերջերս ստուգել եմ, չկա այդ տունը, որովհետև շենք է կառուցվում այդ տեղում։ Ինքը սենց մի հատ փողոց, հետո նրբանցք, հետո նրբանցքից դեպի բակ տանող տարած, որտեղ փոքր բակ կա, որտեղ աստիճան կա, հետո մի հատ էլ սենց աստիճան կա, հետո մի հատ էլ սենց աստիճան կա, ու այդ աստիճանը գնում է եւ հանգում այդ տան մուտքի դռանը։ Մուտքի դռանն է հանգում, բայց այս դռնից աջ կա տանիքը արդեն երևում է։ Այսինքն կա, չէ, տենց կիսաձեղնահարկային, պատկերացրեք, աստիճաններով երկրորդ հարկ կա, բայց առաջի հարկի տանիքը կողքից երևում է։ Եվ ես բնականաբար չէի բացի այդ դուռը, եւ այդ տանիքով բարձրացա եւ եկա հասա փողոցի կողմը, այն փողոցի կողմը, որտեղ հենց ներքևը արդեն ես այս տանիքում եմ, տանիքն էլ են ցածր Ֆիրդուսի շենքերի տանիքից է, պատկերացրեք։ Ինքը առավելագույնը 2.5 մետր ներքև է, եւ այս ներքևում այն ոստիկաններն են, որոնք ինձ փնտրում են։ Այսինքն իրանք ինձնից կամ, չգիտեմ, ոստիկանությունը, ԱԱԾ, չգիտեմ ովքեր են, մարդիկ են։ Իրանք ինձնից գործնականում 3 մետր հեռավորության վրա են, իհարկե ես եկա եւ այդ տանիքում նաև սենց անկյուն կար, այդ անկյունում տեղավորվեցի։ Իրանք մի քիչ ավելի ուշ հասան, որովհետև ձայներս, ոտքերի ձայնը կլսեին, եւ ես այդտեղ լուռ նստեցի, եւ բնականաբար իրանք փնտրեցին եւ չգտան, եւ թողեցին, հեռացան։ Բայց մի հատ շուն կա, որը ինձ շատ օգնել այդ ժամանակ։ Ես տենց էլ շատ ուզում էի այդ շանը տեսնեմ հետո ինչ որ ձևով, բայց չստացվեց։ Որովհետև օպերաշխատողներն էլ, դե օպերաշխատողներ են։ Իրանք երբ որ ինձ չգտան, բայց իրանք հաստատ գիտեն, որ ես այդ տարածքում եմ։ Իրանք հաստատ գիտեն, որ ես այդ տարածքում պատահաբար եմ հայտնվել։ Իրանք հաստատ գիտեն, որ ես թաքնված եմ իրանցից։ Իրանք գիտեն, որ երբ որ ես մտածեմ, որ իրանք տարածքում չեն, ես դուրս կգամ։ Եվ երբ որ դուրս կգամ, իրանք ինձ արդեն կհայտնաբերեն եւ կձերբակալեն։ Եվ այդ շունը ինչ կապ ունի այս պատմության հետ։ Որովհետև ինչ որ մի ժամանակ լռություն էր, եւ երբ որ այդ մեր հարգելի օպեր աշխատողներից ինչ որ մեկը ինչ որտեղ շարժվում էր, շունը հաչում էր։ Ես այդ շան ձայնն եմ շատ հիշում, ենթադրում եմ, որ այդ ձայնից համենայն դեպս տենց ես պատկերացնում եմ, որ տենց լավ, տենց խոշոր գամփռ շուն էր, որտեղ շատ շատ թավ ձայն ուներ, ես իրան չեմ տեսել։ Եվ այդ հետաքրքիր է, սենց սպասում, սպասում էի, լռություն ա, կատարյալ լռություն ա, որ այն սովորական պայմաններում ուղղակի պետք ա դուրս գայի, ասում էի, չէ, էլի պետք ա սպասել, եւ ինչ որ մի ժամանակ հետո շունը հաչում էր, հասկանում էի, որ դեռ տարածքում մարդ կա։ Եվ երբ որ եկավ այն պահը, երբ որ շունը սկսեց արդեն ֆունդամենտալ չհաչալ, ես հասկացա, որ մեր հարգելի օպեր աշխատողներն էլ հոգնել են կամ մտածել են, ես ստեղից դուրս եմ եկել եւ գնացել եմ։ Եվ հաջորդ հարցը՝ ինչ անեմ ես, ինչ անեմ, եւ ուզում էի հասկանալ այդ կետից ես ուր կարամ գնամ, որպեսզի տեղաշարժս մեծ չլինի։ Եւ այդ տունը, այդ տանիքը շուրջս նայելով ես տեսա, որ ֆիքսեցի, գուցե մինչեւ էդ էլ էի ֆիքսել, որ մոտակա շենքում տեսա Աշոտ Բլեյանի բնակարանն ա, տունն ա, այդտեղ, որտեղ ես եղել եմ բազմիցս, եւ մտածեցի, իհարկե որոշում էի ինչ անեմ, գնամ տարբեր, բայց հասկացա, որ եթե տարածքից դուրս գամ, հնարավոր չի, կհայտնաբերվեմ։ Գնացի դուռը ծեծեցի, շատ, հա, այնտեղ ուրիշ բան էլ կար, այն ժամանակ այդ միանգամից այդ բաները կար, չէ, ինքնաշխատ լույսերը, որ սկսել էին դնել, ես այդ ժամանակ տենց շատ բան էլ չէի, շատ չգիտեի էլ, որ տենց լույսեր կա, դա 2008 թիվը առավոտից իրիկու խմբագրությունում նստած կյանքի նորություններին տենց շատ, շատ մարդկանց նորություններ ենք հայտնում, բայց կյանքի ոչ բոլոր նորություններին։ Եվ ես երբ որ մտա, դուռը բացեցի, մտա այդ շքամուտք, լույսը վառվեց։ Ու ես հիշում եմ այն բանը, իմ այն միտքը, այսինքն ես հասկանում եմ, որ ես մտա, լույսը վառեցին, հիմա ինձ հիշում եմ այն միտքը, ասում եմ, էս ինչ ինտելեկտ է աշխատել էլի սրա վրա, որ այսքան հաշվարկել է, որ պետք է ինձ ստեղ սպասել։ Եվ երբ որ մտել եմ, այդ լույսը վառվել է, ես հիմա սպասում եմ, որ իրադարձություն պետք է անի, ու ոչ մի բան տեղի չի ունենում։ Ես չեմ հասկանում ինչա կատարում, մեկ էլ լույսը անջատվում է։ Հա, հասկանում եք, ես ասում եմ, բան եմ էլի, այդ մտքում այդ բան զգացողությունից գիտեք որն է, որ այն օպեր աշխատողը, որ այս ամեն ինչը պլանավոր է, ես ուզում եմ իրան գրկեմ։ Որովհետև ինքը հանճար է, որովհետև չի, հնարավոր չի, որ այս հաշվարկվեր, որովհետև ես գիտեմ, չէ, այդ մի ոնց ա եղել։ Սա հնարավոր չէր հաշվարկել, բայց եթե այդ մարդը հաշվարկել է սա, ես ուզում եմ իրան գրկեմ, ասեմ դու հանճար ես, կարճ ասած, դու ստեղ պետք է չաշխատես, քեզ հիմա պետք է գեներալի կոչում տան, էս անեն, էն անեն, ու լույսը անջատվում է։ Ես սառած կանգնած եմ, շարժվում եմ, լույսը վառվում է։ Հասկանում եմ, որ սխալ ուղղությամբ եմ։ Վերջը բարձրանում եմ, դուռը ծեծում եմ, ինձ ներս են հրավիրում, հյուրընկալում են, տեղ են տալիս, կերակրում են, Աշոտ Բլեյանը եւ Արմինե Օհանյանն էին այդ տանը ապրում այդ ժամանակ իրանց ընտանիքով, եւ անընդհատ այդ զգացողությունը, որ ինձ հետապնդում են, ես էսա, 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 ու բայց այդտեղ արդեն ես հասկանում եմ, որ հիմի հաջորդ օրը շատ հավանական է, որ տրամաբանորեն կարան վերլուծեն եւ տարածքում տեսնեն կապերը, որովհետեւ մեր կապը եւ մտերմությունը հայտնի էր, եւ այդ ժամանակ որոշում ենք կայացնում, որ տեղափոխվենք այլ տեղ, եւ տեղափոխվում ենք Շամպայն գինիների գործարանի մոտ, Արմինե Օհանյանի մայրիկի պատկանող տանը, Վալենտինա Շահվերդյանը, որ հայկական ժամանակի հաշվապահն էր։ Եվ այդ ընթացքում նաև ինձ թվում է, թե ապահով արդեն մի քիչ նման է կոնսպիրացիային տեղը, եւ խնդրում եմ, որ բջջային հեռախոս բերեն, որպեսզի, եւ հետո խնդրում եմ, որ ընտանիքի անդամներից մեկը երկրորդ բջջային հեռախոսը տանի իմ մորաքրոջ տան տեղը, բացատրում եմ, ասում եմ կտանեք, ուղղակի դուռը կծեծեք, կտաք իրանց ու այսինքն կապ հաստատելու խնդիր կա։ Եւ դեռ այդ կապը մի անգամ զանգ ա լինում, եւ ես քնում եմ այդտեղ, առավոտյան վեր եմ կենում, տենում եմ այդ հեռախոսին զանգ ա եկել լրիվ ուրիշ քաղաքային համարից։ Եւ էլի այդ զգացողությունը, որ հետապնդում են, այդտեղից տեղափոխվում ենք, այդտեղից տեղափոխվում ենք 15-րդ թաղամասում գտնվող մի տուն, որը պատկանում է իմ բարեկամ Նորայր Այվազյանի եւ Գոհար Սանոյանի իրանց բարեկամներին կամ Գոհար Սանոյանի ծնողներին պատկանող, որտեղ մարդ չի ապրում, ընդհանրապես մարդ չի ապրում, այդ տունն էլ ուրիշ պրոբլեմ ունի։ Ես տենց բան չէի տեսել։ Ուրեմն չորս կողմից հարևանները ինչ խոսում են, ինչ մարդ չի ապրում։ Լսվում է, ես շշմել եմ, տենց բան չէի տեսել։ Հա, պանելային 15 բանի, 15-րդ թաղամասի շենքերը։ Ես տենց բան, ու ես հասկանում եմ, որ եթե հիմա ես մի հատ ավել շարժում անեմ, որտեվ ասում են, գիտեն, որ ստեղ մարդ չի ապրում եւ այլն, ես միանգամից բան կլինեմ։ Իհարկե, իրանք ժամանակ առ ժամանակ այդտեղ մի օր թե երկու օր բան մնացի, էլ այդ զգացողությունը, որ ապահով չի, կբացահայտվեմ եւ այլն, էլի իրանք եկան, ասացի, որ եկեք մի բան մտածենք, տեղափոխվենք, որովհետեւ ես չեմ կարող ստեղ ընդհանրապես շարժվեմ, որովհետեւ շարժը, ես իրանց լսում եմ, իրանք հեռուստացույցով լուրեր են միացրած, լսում են, ես լուրերը ամբողջությամբ լսում եմ։ Այս սենց վիճակ է, այնտեղից տեղափոխվեցինք ուրիշ տեղ, կարծեմ Վարդան Ջալոյանը մի վարձով տուն ուներ, արվեստաբան, այնտեղ տեղափոխվեցինք։ Այս պատմությունը ընդհանրապես հետաքրքիր է, դե կոնսպիրատիվ իրավիճակ է։ Քնած առավոտյան արթնանում եմ, զգում եմ, որ կողքը մոտակայքում մի հատ ուրիշ մարդ կա քնած։ Խուճապի եմ մատնում։ Դե Վարդանին ասում եմ, էս ի՞նչ է, էս մի սենյականոց բնական էր, ճիշտ է։ Ասում եմ, մի անհանգստացի, եղբայրս է եւ այլն, բայց ասում եմ, սա բան, պիտի ոչ մեկ չիմանար։ Այդտեղից տեղափոխվում ենք Սադիկյանց, Ռուդիկենց տուն, եւ այդտեղ պայմանավորվում ենք, այդտեղ մի հատ էլ է դրվագ լինում, որ իրա տղան պետք է ինձ գար դիմավորեր ինչ որ մի բակում, ես իրան պիտի հարց տայի, չգիտեմ, ծխախոտի մասին, թե հա, տենց ինչ որ մի բան, բայց լրիվ իբր պայմանավորվել ենք, որ պարոլ, հետո պատասխան բան, բայց ես ուրիշ բան հարցրի, ինքը ուրիշ բան պատասխանեց եւ ուրիշ բան ստացվեց։ Եւ մի դրվագ կա, որ ես գրքում նկարագրել եմ, եւ կարծեմ այդ նույն երեկո տան տերը Ռուդիկը պատուհանից նայում է եւ տեսնում է, որ երկու մեքենա, ակնհայտ օպերատիվ մեքենա, եկավ կանգնեց եւ 7-8 հոգի մտան բան, մտան շքամուտք։ Այդ դրվագը ստեղ նկարագրված է, եւ Ռուդիկ գալիս է, ասում է, սենց վիճակ է, դե ասում եմ, դե վիճակ է, վիճակ է, հիմա ինչ անենք, բան չէ, եւ այլն, եւ այլն։ Վերջը ինձ որոշում են թաքցնեն, գրած է, բայց չասեմ որտեղ են թաքցնում, ով որ կարդացել է գիտի։ Դե չէ դրվագ, որ ասեմ մի ընդդիմությունը բան է սարքելու։ Թող գնան կարդան, տենց սարքեն, առանց կարդալու համաձայն չեմ։ Վերջը ինչ է պարզվում։ Պարզվում է, որ այդ նույն շքամուտքում ուրիշ հարկում, մի հատ ներքև կամ մի հատ վերև, ապրում է մի ուրիշ մարդ, որ հետախուզման մեջ է մարտի 1-ի գործով, եւ անունը նույնիսկ հիշում եմ, գիտեմ, Վարդան Դավալ Բաբունց։ Եւ եկել են իրան ձերբակալելու, ես չգիտեմ, իհարկե չեմ հիշում, իրան այդ օրը ձերբակալեցին թե չէ։ Եւ բնականաբար այստեղ, հա, բայց այդտեղ մի հատ ուրիշ պատմություն կա, այս իմ ամենաբան պատմությունն է, ամենա տենց մղձավանջային պատմությունը, եւ այնուամենայնիվ որոշում ենք, Ռուդիկը ասում է, դե սենց վիճակ է, երևի ստեղից տեղափոխվենք, մտածում ենք ինչ անենք, որովհետեւ բայց այդ ժամանակ հələ չենք հասկանում ինչա կատարվում։ Այդ ավելի ուշ ենք իմանում, որ Վարդանի հետևից են եկել, Վարդանենց տունն ա տեղ եւ այլն եւ այլն։ Ռուդիկը ասում է, ես գարաժ ունեմ։ Արի իջնենք գարաժ, այնտեղ կա ինչ որ հարմարություններ եւ չեմ հիշում, որ պահի իջնում ենք այնտեղ, որ այսինքն քանի անգամ գնում գալիս են, տեսնում են ոչ մի մարդ չկա եւ այլն եւ այլն։ Այդ մի բան էր, խայտառակ գիշեր էր ինձ համար, որովհետեւ գիտենք հաջորդ օրը պիտի, ահավոր բետոնի գարաժ էր ու ահավոր ցուրտ, ահավոր ցուրտ, խայտառակ ցուրտ։ Ես մտածում եմ, որ չեմ լուսացնի այդ օրը, բայց լուսացրի։ Բայց լուսացրի եւ այդտեղից ինձ պարոն Կարո Սիմիդյանը եկավ, ինձ հանձնեցին իրան եւ ինքը տեղափոխեց իրանց իրան մեր իրենց տուն Արեշում, որտեղ հիմա պարոն Սիմիդյանենք ապրում են, այսինքն նույն տունն է, Եւ շատ տարօրինակ բան եղավ, դե հասկանում եք, ես տենց ակնկալում եմ, որ լրիվ կոնսպիրացիայի կանոններ գործեն, այսինքն ես ուրիշ կերպ եմ հագնված, գլխարկ եմ դրած, տենց ակնոց եւ այլն եւ այլն։ Մենք նստում ենք տաքսի, ես հետևն եմ նստում, ընդ որում ես նստում եմ վարորդի հետևը, որ հայելու մեջ ես չերևամ, որովհետև ես մի կողք երևում է։ Կարոն նստում է, բարևում է տաքսու վարորդին, ասում է՝ Սիմիդյան Կարո, անուն ազգանունը, ընդ որում պայմանավորվել ենք, ասում եմ, ձեր տնից ահագին հեռու կկանգնեցնես, որ քայլենք, ասինքն չգնանք տան դեմ, որ հետո հարցը լինի, ասի ես այս տանն եմ կանգնացրել, պայմանավորվել ենք, բան, Կարոն նստում է վարորդի տաքսի ու ասում է՝ բարև ախպեր, ես Սիմիդյան Կարոն եմ։ Ստեղ ես գույնս գցում եմ։ Վերջ։ Հա, դե համարյա պետք է ասեր, այդտեղ ոնց որ ռուչնոյը քաշեց, կանգնեց, այ տենց վիճակ է։ Ընդ որում այդ արդեն 10 քանի օրը այդ տաքսու միջով պետք է գայինք բանից, հարավ-արևմտյան թաղամասից, որովհետև Ջալոյանի տունն էլ, Ռուդիկենց տունն էլ հարավ-արևմտյան թաղամասում էր, պետք է գայինք Կարեժ եւ մեր տան տակով անցանք հայրեն, իմ այդ նոստալգիան, որ հիմա ես անցնում եմ ու լույսը վառ էր ու չեմ կարա մեր տուն գնամ, այդ շատ ծանր զգացողություն էր։ Վերջը եկանք, իհարկե մի քիչ հեռու կանգնեցրինք տաքսին, բայց արդեն իմաստ չուներ էլ հեռու կանգնացնել թե մոտիկ, եւ դարպասի մոտ Հակոբին ինչ որ ձևով լուր էր տվել, էլի, բայց ոչ կոնկրետ, Հակոբը անհանգստացած դուրս էր եկել եւ դարպասի մոտ սպասում էր։ Այդ ժամանակ ընդհատակյա կյանքը կանոնավորվեց, որովհետև արդեն հնարավորություն ունեի մամուլ եւ այլն եւ այլն ունենալ, եւ էլի այդ զգացողությունը կար, որ մեկը շատ հավանական է, որ ինձ կհայտնաբերեն, բայց ես չէի ուզում, ես չէի ուզում հայտնաբերվեմ ինչի համար, որովհետև ես մտածում էի, որ քաղաքական պրոցեսներ են, ես պետքա տեղում լինեմ, ընդ որում ես Երևանում էի մնա, եթե ուշադրություն դարձնենք, ինչի Երևանում մնում, որ հնարավոր հանրահավաքի վայրին հնարավորինս մոտիկ լինեմ, որ երբ որ անհրաժեշտ լինի, որ ես հասնեմ Ազատության հրապարակ, ես հասնեմ Ազատության հրապարակ, որովհետև մարզից ճանապարհը երկար է եւ Երևանում ավելի հեշտ է։ Եվ X պահից տենց գաղափար առաջացա, բա ինչ անենք, լավ, որ սենց նստենք ուղղակի տենց կոնսերվատիվ, հաստատ կհայտնաբերեն։ Եվ այդտեղ գաղափար առաջացավ, կարծեմ Հակոբը մի օր եկավ, ասեց, որ դե ինքը գնում էր հրապարակում պտտվում էր, ասեց տենց լուրեր կան, որ չգիտեմ Դուբայում եք, թե Ֆրանսիայի դեսպանատանն եք, թե Ամերիկայի դեսպանատանն եք եւ այլն։ Այդտեղ ինձ ոնց որ գաղափար առաջացավ, էլի, ասացի, որպեսզի բան չլինի, պետքա շեղել, պետքա շեղել։ Եվ այդտեղից առաջացավ գաղափար, որ հոդված գրեմ, բայց ասում եմ, ինչ հոդված գրեմ, հոդված չեմ գրի հոդված, որ ես բանում եմ, Դուբայում եմ, նախ դա սուտ է։ Երկրորդն էլ, չեմ կարա բան գրեմ, որը սուտ է։ Երկրորդն էլ, հա, օքեյ, ինչ, պետքա ինչ որ բան նկարագրել։ Եվ չեմ հիշում ոնց առաջ եկավ այդ գաղափարը, ես հանկարծ արձանագրեցի, որ ես ժամանակ ունեմ։ Որ ես ժամանակ ունեմ գրել այն ինչ որ պետք է, նկատի ունեմ, որ ես այդ պահին 2008, արդեն 10 քանի տարի թերթում եմ աշխատում եւ թերթում պետք է ինչ որ կոնկրետ ժամկետում, ինչ որ կոնկրետ չափի, ինչ որ կոնկրետ բանի մասին հետ չմնալ ուրիշներին, այդ լրատվական մրցակցության մեջ լինել, փորձել այդ լրատվական մրցակցության մեջ ինչ որ հետաքրքիր բան գտնել, եւ ես զգացի հետեւյալը, որ ես հիմա ուղղակի նստած եմ եւ կարամ գրեմ ուղղակի, չնայած հոդվածներ էլ էի գրում այդ ժամանակ ամենօրյա, կարամ գրեմ ուղղակի այն ինչ որ սովորական պայմաններում չէի կարողանա գրեմ, եւ այդտեղ ծագեց վեպ գրելու գաղափարը, բայց ոնց գրեմ վեպ եւ ինչպես կապեմ էս իմ իրավիճակի մեջ, խնդիրը հետեւյալն է, խնդիր մեկ՝ գրել, շեղել իրավապահ մարմինների ուշադրությունը, մինչ այլոց հետո պարզվեց, որ դա էֆեկտ տվել է, որովհետև երբ որ ես արդեն ընդհատակից դուրս էի եկել, 2010 թվականին ես պատգամավորի թեկնածու առաջադրվեցի, ինձ չգրանցեցին այն պատճառաբանությամբ, որ ես վերջին 5 տարում չեմ բնակվել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ երբ որ մենք դատի տվեցինք, ներքին գործերի նախարարությունը մի հատ տեղեկանք տվեց, որ իրանց օպերատիվ տվյալներով ես ապօրինի ճանապարհով Հայաստանից դուրս եմ եկել եւ հետո վերադարձել եմ։ Այն ինչ որ նկարագրված է այստեղ։ Այսինքն դա իր էֆեկտը տվեց։ Երկրորդը, որ գրել, մի հատ սենց նրբություն էլ կա, որի մասին ուզում եմ կիսեմ ձեզ հետ։ Այդ ժամանակ իրավիճակը դուք պետքա լարվածությունը պատկերացնեք, ես վստահ չէի, ես կարողանամ կյանքի վերադառնալ, թե չէ։ Այսինքն ես չգիտեի ինչ ա լինելու ինձ հետ այդ կետից, որովհետև շատ լարված էր իրավիճակը, շատ մեծ նեգատիվ կար։ Եվ այս վեպի գաղափարի մեջ կար մի հատ սենց նրբություն։ Ես ոնց որ մտածում էի, որ կարող է նենց լինի, որ ես կյանքի չվերադառնամ, եւ մղում կար ինչ որ մի, այսպես ասած, բան ամփոփված հետք իմ հետևից թողել, ինչ որ առումով գուցե պատմել իմ մասին, իմ տեսածի, իմ ընկալածի, իմ զգացածի մասին, էս էլ եկավ միացավ։ Բայց ընդհանուր առմամբ քաղաքական կոնտեքստն էլ շատ էլի հետաքրքիր ստացվեց, որովհետև այս վեպի ամբողջ սյուժեն ինչ ա իմաստը։ Ամբողջ իմաստն այն ա, որ ես Միասնիկյանի արձանի մոտից գնում եմ Ազատության հրապարակ, բայց գնում եմ ըստ էության շուրջ երկրյա ճանապարհորդություն կատարելով, այդտեղ մի ինձ համար սիրած կտոր կա, որ ասում է, հա, հիմա ես ըստ էության պտտվում եմ աշխարհի շուրջ, բայց Միասնիկյանի արձանից գնում եմ Ազատության հրապարակ։ Այո, կա նաև ավելի կարճ ճանապարհ, բայց ով է ասել, որ կարճ ճանապարհ, ով կարող է պնդել, որ կարճ ճանապարհը ճիշտ ճանապարհն է, ով կարող է պնդել։ Ստեղ էս էլ այդ սյուժեն է, բայց ստեղ նրբությունն էն է, որ հակառակ կողմից, այսինքն, որովհետև եթե դու էս կետից ես շարժվում եւ շուրջ երկրյա ճանապարհորդություն ես կատարում վերադառնալու էս նույն կետ, բնականաբար հակառակ կողմից պետք է վերադառնաս, որովհետև, բայց վերնագիրն էլ իր կոնտեքստը ունի ու կապված է իմ ու Աննայի հարաբերությունների հետ, որովհետև երբ որ մենք ծանոթացել ենք 95 թվականին, մենք Մոլորակ թերթի խմբագրությունում ենք ծանոթացել, եւ այդ ժամանակ մենք Մոլորակ թերթի խմբագրությունում, երբ որ ժամանակ էինք անցկացնում աշխատանքից դուրս, այնտեղ անընդհատ լսում էինք Pink Floyd-ի «Լուսնի հակառակ կողմը» ալբոմը, ասենք The Dark Side of the Moon, բայց մենք թարգմանում էինք «Լուսնի հակառակ կողմը», եւ այս վերնագիրն էլ եկավ այդ տրամաբանությամբ, ոնց որ թարգմանվեց, որովհետեւ ինքը ըստ էության, ինքը մի բան, այս գիրքը ուրիշ գրքերի թարգմանությունն է, շատ հիմա կասեմ նաև թե ինչ կա, եւ ի դեպ դրան ինձ ներշնչել է մի գործ, որ ես նախկինում կարդացել եմ եւ շատ մեծ տպավորություն ա թողել, եւ եթե ճիշտ եմ հիշում, Խորխե Լուիս Բորխեսը ունի մի պատմվածք, որը շատ մեծ տպավորություն ա թողել ինձ վրա, հույս ունեմ վերնագիրը ճիշտ կհիշեմ, կոչվում է Պիեր Մենարը, Դոն Կիխոտի հեղինակ։ Եվ ինչի մասին է այդ պատմվածքը, եթե անունը ճիշտ եմ հիշում Պիեր Մենարի։ Պիեր Մենարը ինքը Դոն Կիխոտը շատ ա սիրում, եւ այնքան տարված ա, որ ինքը որոշում ա, այսինքն ինքը ենթագիտակցական մղում ունի ինքը լինել Դոն Կիխոտի հեղինակ, բայց ինքը ուզում ա, որ ինքը լինի Դոն Կիխոտի հեղինակը եւ ոչ թե Սերվանտեսը։ Եւ ի՞նչ ա անում։ Եւ բռնում ա եւ գրում ա Դոն Կիխոտը։ Այսինքն գրում ա, ըստ էության գրում ա բառացիորեն նույն ինչ որ Սերվանտեսի Դոն Կիխոտը գրել ա, եւ ինքը վերցնում ա եւ բառացիորեն նույնը գրում ա, ամբողջը Դոն Կիխոտի, եւ այդ պատմվածքի ամբողջ իմաստն էն ա, որ ինքը իրան զգում ա Դոն Կիխոտի հեղինակ, բայց ինքը ոչ միայն զգում ա, այլ ինքը իրոք Դոն Կիխոտի հեղինակն ա, որովհետեւ ինքն ա գրել, ճիշտ ա, ինքը նույն բառերն ա գրել, ամբողջությամբ նույնը, բայց ինքը այլ կերպ ա գրել, այլ հոգեվիճակով ա գրել, այլ տրամաբանությամբ ա գրել, այլ ենթատեքստով ա գրել եւ այլ գեղագիտությամբ ա գրել, եւ հետեւաբար ինքը Դոն Կիխոտի հեղինակն ա։ Եվ ես այդ պատմվածքի ազդեցության ներքո, երբ որ ես մտածում էի, լավ, ես պիտի ճամփորդեմ, չէ՞, ճամփորդեմ Ես պետք է նկարագրեմ, որովհետև չես կարա դու ճամփորդես, ասես դե սենց քայլում էի, քայլում էի, հետո քայլեցի, հետո լողացա, հետո թռա, հետո եւ այլն։ Դու, այսինքն, ճամփորդությունը տարբեր հարաբերություն։ Ես ոնց պիտի նկարագրեմ, որ դա լինի ճշմարտանման, որովհետև ես չեմ կարող այդ ամեն ինչը նկարագրել։ Եւ ի բարեբախտություն ինձ Սիմիդյանների տանը շատ լավ գրադարան կար, եւ ես այդ պահ հիշում եմ, երբ որ աչքս ընկավ բանի, Նոդար Դումբաձեի բանին, հատորյակին, եւ ես այդ պահին հասկացա, որ եթե ես Հայաստանից դուրս գամ, որտեղից եմ դուրս, որտեղով եմ դուրս գալու, Վրաստանով։ Հետևաբար իմ ճամփորդությունը պետք է անցնի գրքերի միջով, որովհետև այդ գրքերի միջից ես կտեսնեմ եւ բնության նկարագրություն, եւ կծանոթանամ մարդկանց հետ, եւ նրանց հետ խոսալու, նրանց տեսնելու, նրանց հետ հարաբերվելու եւ շփվելու հնարավորություն կունենամ, եւ այդ ամեն ինչին կավելացնեմ այն, օրինակ, նախկինում ունեցած պատմվածքների ինչ որ իդեաներ ունեմ, այսինքն ուրիշներից վերցրած տպավորությունները եւ իմ իմ հարաբերությունը այդ իրավիճակների, սյուժեների, գրքերի եւ այլնի հետ, բայց մի րոպե, ես Հայաստանով Երևանից պետքա գնամ, Երևանից պետքա գնամ ճամփորդելու համար, չեմ կարա մի անգամ, պետքա հայտնվեմ Վրաստանում, Վրաստանում հայտնվելու համար Հայաստանի ներսում էլ է ինձ ճանապարհ պետք, եւ այնպես ստացվեց, որ գաղափարը ծագեց, եւ այդ ժամանակ ես բան էի, սկսել է հենց հայտնվեցի այդտեղ, սկսեցի Թումանյանի հատորյակները կարդալ, հենց բոլոր հատորները կար, եւ այնպես ստացվեց, որ դա զուգադիպեց, այսինքն, գիտեք, ես չգիտեմ որ միտք եղավ սկզբից, որը հետո, ինչ, ես հիմա ընդհանուր տենց խառնած եմ պատմում, եւ Հովհաննես Թումանյանը դարձավ այս գրքի իմաստուն ծերուկը, ով որ ուղեկցում է ինձ այս ողջ ճանապարհին։ Ստեղ մի հատ նրբություն էլ կա, այնտեղ Մարկո հերոս կա, այդ Մարկոն սերբական էպոսի հերոսն է, որին Թումանյանը թարգմանել է։ Այդ ժամանակներում, իմիջիայլոց, Սերբիան շատ հրատապ էր, ինչու՞, որովհետև 19-րդ դարի վերջին, 20-րդ դարասկզբին Սերբիան մեր հանրային քաղաքական մտածողության վրա շատ մեծ ազդեցություն է ունեցել, ինչի, որովհետև իրանք անկախություն ստացան, եւ մեր իրականության մեջ բան կար, որ Սերբիայի նկատմամբ այդ սևեռվածություն, իսկ ինչու մենք Օսմանյան կայսրության մեջ, եթե սերբերը կարողացան, ինչու մենք, եւ սերբական թեման մեծ բան էր, եւ այս տրամաբանության մեջ է, որ Թումանյանը սերբական էպոսին անդրադարձել է, որովհետեւ խնդիր ա եղել, ինչն ա, ինչն ա։ Եվ իհարկե Թումանյանը այս ընթացքում տենց Լոռվա ձորերով եւ այլն, հետո Նոդար Դումբաձեի, իհարկե շատ մեծ տպավորություն թողեց, էլի վերնագիրը Իլիկոն, այո։ Ես այդ գործը որ կարդացի, այդ բանի վիճակում շատ մեծ պոզիտիվ էներգիա տվեց, տենց իսկականից որ սենց լիցքավորում է, ընդհանրապես Նոդար Դումբաձեի ամբողջ հատորյակը, բայց այդ գործը առանձնահատուկ, եւ այդտեղից այդ ճամփորդությունը գնաց։ Հետեւաբար գիրքը ամբողջը ճամփորդություն է դրա մասին։ Այսինքն այն մարդիկ, ում հետ ես խոսում եմ, իհարկե եթե դրանք իմ սեփական մտածած սյուժեները չեն, հիմնականում գրքերի հերոսներ են, եւ իրավիճակները, ինչ կա, օրինակ կա, չէ, որ գիրք կա, մենք կարդում ենք, հերոսները տարբեր իրավիճակներում են հայտնվում, տարբեր հարաբերություններ են ունենում, տարբեր պահվածքներ են ունենում, տարբեր մենթալիտետ եւ նախասիրություն են ունենում, բայց այնուամենայնիվ գիրքը կարդում ես, ավարտում ես, եւ հարցեր ա մնում քեզ հերոսնին։ Ուզում ես հարցեր տաս կամ իրավիճակի հետ չես հաշտվում, ինչի ա սենց, ինչի սենց եւ ոչ նենց, եւ ըստ էության ամբողջը կամ հիմնական մասը այս տրամաբանության մեջ է։ Իմիջիայլոց ես այս գրելիս ես էդ էլ կար, որովհետեւ ես հիմա այն ժամանակ մանավանդ տենց լարված էի, ասում էի, ես ենթադրում էի, որ կլինեն մարդիկ, որ կկռահեն, որովհետև օրինակ կարծում եմ Կաֆկայի դատավարությունը այնքան տենց շատ երևացող, մի քանի բաներ կան, գրքեր կան, որ իրանք այնքան վառ են, եւ որ ես նույնիսկ իրանց չեմ կարողացել քողարկել կամ հնարավոր չի։ Օրինակ Կաֆկայի դատավարությունը այնքան ակնհայտ է, որ ինքնա ես նույնիսկ զգացողություն ունեի, ասում էի, կարող է այս գրագողությունա կամ այդքան էլ ճիշտ չի եւ այլն, բայց անդադ հիշում էի բանին, Խորխե Լուիս Բորխեսին, Պիեր Մենարին եւ այն, որ ինքը Դոն Կիխոտի հեղինակն է, եւ դա նաեւ որոշակի ստեղծագործական ազատություն տվեց։ Բայց ես ուզում եմ նաեւ բանի վերնագրի մասին ասացի, ես հետո մտածեցի, որ երկրի հակառակ կողմը այս համատեքստում եւ այն, որ Ազատության հրապարակ կարելի է գնալ եւ հասնել ուղիղ, բայց գնում եւ հասնում ես շուրջ երկրյա ճանապարհորդությամբ, ինձ թվում է, այդտեղ արդեն, ստեղ այդ ժամանակ արդեն այդ ենթագիտակցությունը սկսել էր իմ մեջ աշխատել, որ ընդհանրապես ինչ որ մի բան պետք է այլ կերպ անել, քան մինչեւ հիմա արվածը, որովհետև 2008 թվականի դրությամբ ես նաև այդ ընթացքում մի քանի ընդդիմադիր շարժումների մասնակցելու փորձ արդեն ունեի, եւ մանավանդ 2008-ի այդ իրավիճակում ինձ թվում է, որ այդ ժամանակ ընդհատակում է միտքը ծագել, որ ոչ միայն ընդդիմադիր, ոչ միայն ընդդիմադիր, այլև ընդհանրապես կարող է ինչ-որ մի բան այլ կերպ է պետք անել, այլ տրամաբանությամբ, ուրիշ դիտանկյունից նայեք, որովհետև ինքնին արդեն առաջարկը, սյուժեն ոչ թե անտրամաբանական է, սովորական տրամաբանությունից զուրկ է, այսինքն դու մի կիլոմետր ճանապարհ պիտի կտրես, բայց դու նախընտրում ես հազարավոր կիլոմետրեր կտրելով նոր գազ հասնես, բայց դա շատ կարևոր է ինչ առումով, որովհետև դու երբ որ հասնում ես տեղ, երբ որ հասնում ես տեղ, դու արդեն զինված ես նոր գիտելիքով, նոր տպավորությամբ, նոր հմտություններով եւ այլն եւ այսպես շարունակ։ Եւ հետաքրքիր է, որ իրականում, եթե նկատել եք, գիրքը ինքը սկսում է որոշակի հոռետեսությամբ եւ ինքը ավարտվում է շատ մեծ լավատեսությամբ եւ համոզվածությամբ, եւ այն ժամանակ մտածում էի, որ իրադարձությունները, որ տեղի ունեցան հետո, տեղի կունենան այդ ժամանակ, բայց տեղի ունեցան դրանից 10 տարի հետո։ Այդ 10 տարին ենթադրում եմ այն շուրջերկրյա ճանապարհորդությունն է, որը իրականության մեջ տեղի է ունեցել, եւ բայց խնդիրն այն է, որ գիտեք, այդ նույնը շարունակվում է այսօր։ Շարունակվում է այսօր, որովհետեւ լավ 2018 թիվ հեղափոխություն, լավ դրանից հետո պատերազմ, լավ դրանից հետո այդ ամեն ինչը եւ այսօրը։ Ես օրինակ, երբ որ 2008 թվականի մարտին ես չգիտեի, ես կյանք կվերադառնամ թե չէ, ամենատարբեր ընդհանուր սցենար մեկ, շատ երկարաժամկետ բանտարկություն, երկրորդ այդ ժամանակ լուրեր էր գնում, որ հրահանգված է, որ եթե առիթ լինի նաև ինչ որ դիմադրության բան, իմիտացիա ստեղծել եւ ֆիզիկապես ոչնչացնել։ Հետաքրքիր բան է, ուղղակի այսօր մտքովս անցավ, որ գալիս էի, մոտավորապես նույն պատմությունը այն ինչ որ 2018-ից 2018 կրկն եղավ, ըստ էության այդ պատմության մի հատ մոդել 2018-ից 2025 կամ 26 թիվն է տեղի ունենում։ Եվ դա շատ հետաքրքիր բան է, որովհետև ինչպես այն դեպքում ընդդիմադիր քաղաքական գործունեության տրամաբանությամբ ըստ էության երկրի հակառակ կողմից է մոտեցումը, այսօր այն ինչ որ 2024, 2025 թվականին տեղի ունեցավ, այդ էլ է երկրի հակառակ կողմից մոտեցումը։ Նախորդ օրը, երբ որ ես հանդիպում էի աշակերտների հետ, Տիկին Անդրեասյան, դուք էլ էիք այնտեղ, բանում։ Ես խոսում էի նրա մասին, որ այդ մեր պատմության ցիկլը փոխելու անհրաժեշտության մասին եւ ինչի մասին ես խոսել եմ 2018 թվականին։ Այն ժամանակ ոչ մեկ ինչի ասել, ինչի ես տենց ասում։ Այն ժամանակ մթնոլորտն ուրիշ էր, օրինակ այն ժամանակ չէին 18, 18 վարչապետ դառնալուց հետո։ Երբ որ ես խոսում եմ մեր պատմության ցիկլը փոխելու անհրաժեշտության մասին, որտեղ ո՞րն է այդ ցիկլը, որ աշխարհաքաղաքական պայմաններում շատ դեպքերում մեզնից չկախված միջավայրում մենք ստանում ենք պետություն, պետականություն, եւ հետո ինչ որ մի ժամանակ հետո էլի մեզնից չկախված հանգամանքներում մենք կորցնում ենք պետականությունը։ Եվ 18 թվին ես խնդիրը ձևակերպել էի հետեւյալ կերպ, որ մենք մեր պատմության այս ցիկլից անիվից պետքա դուրս գանք։ Եվ մեր պատմության ցիկլը պետքա փոխենք, բայց նախորդ օրը տեղի ունեցած հանդիպման ժամանակ ես աշակերտներին ասացի, որ ես համոզված եմ, որ մենք փոխել ենք մեր պատմության ցիկլը, մենք այդ ցիկլից դուրս ենք եկել։ Ես նույնիսկ բանը գիտեմ, ամիսը կարող եմ ասել, ամսաթիվը կարող եմ ասել։ 2024 թվականի ապրիլ-մայիսին մենք այդ ցիկլից դուրս ենք եկել։ Ես նույնիսկ օրը գիտեմ, երբ ա եղել այդ օրը, որովհետև մենք չենք տեսել, չենք գուցե արձանագրել, բայց 2024 թվականի ապրիլին եւ մայիսին մենք կանգնած ենք եղել պետությունը բառից բուն իմաստով մի ամսվա ընթացքում կորցնելու խնդրի առաջ, որովհետև այն ժամանակ, հիշում եք, սահմանազատման գործընթացներ եւ Հայաստանում մեծ բան էր առաջանում, աննախադեպ մեծ դիմադրություն էր առաջանում, ինչ նարատիվներով էական չի։ Եւ ես հիշում եմ այն խորհրդակցությունը, որ մենք կառավարությունում ունեցանք անվտանգության խորհրդի ընդլայնված կազմով, եւ հիմնական կոնտեքստը էս էր, որ հիմա քանի որ սենց մեծ դիմադրություն կա, պետքա հետաձգել այս սահմանազատման հետ կապված որոշումները։ Եվ ես հիշում եմ իմ զգացողությունը, այդ ոնց ա, որ տենց ելնում ա, չէ, որ մեկ էլ պատկերացնում ես ապագան։ Եվ ես այդ պահին հասկացա, որ եթե մենք գնանք այդ ճանապարհով, մի ամիս անց մենք պետություն այլևս չենք ունենալու, եւ պատմության այն ցիկլը, որը 90 թվին սկսել է, այդ ցիկլը փակվելու է։ Եվ այն ժամանակ մենք որոշում կայացրեցինք, որ չէ, մենք չենք կարող, մենք պետք է ինչքան էլ դժվար լինի, այդ ճանապարհով գնանք։ Մենք անցանք այն ճանապարհով, եւ ես հիմա վստահ ասում եմ ձեզ, որ մենք 2018 թվին առաջադրած մեր խնդիրը կատարել ենք։ Մենք պետության կորցնելու ռիսկը այսօր 2026 թվականի 2026 թվականի փետրվարի 14-ի դրությամբ պետություն կորցնելու պատմական ռիսկը հաղթահարված է։ Եվ սա ամենակարևոր բանն է։ Շնորհակալություն, պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանել։